Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Այսօրերին մշակութային իրողությունների թեմատիկ առանցքում հայոց մեծ եղեռնի տարելիցն է։ Անմեղ զոհերի ոգեկոչմանն են նվիրվում ցուցահանդեսներ, ֆիլմեր, ներկայացումներ ու գրքեր։ Ինչ միջոցառումներ տեղի ունեցան նախորդ շաբաթ ու ինչ է սպասվում գալիք օրերին, կպատմենք մեր այսօրվա թողարկման ընթացքում։ Հազար 1981 թվականին 4 երիտասարդներ Փարիզում 16 ժամով գրավում են Թուրքիայի հյուպատոսարանն ու 60 պատանդ վերցնելով քաղաքական պահանջներ ներկայացնում։ 1984 թվականի հունվարի 21-ին Վան գործողության 4 մարտիկները դատապարտվում են 7 տարվա ազատազրկման։ Փարիզյան դատավճիռ Պերձեթունցյանի պիեսի հիման վրա բեմադրված ներկայացումը Ասալայի տղաների կատարած քայլի ու նրանց հետակա ճակատագրի մասին է։ Պրեմիերան նախորդ շաբաթ դրամատիկական թատրոնում էր։ Լավ քնեցի։ Ես բանդում ավելի լավ եմ քնում, քան տա։ Իսկ ես արևոտկանում վերջապես հասկացա, որ պիտի երկարապեմ։ Ինչ հանճարեղ արարողոտ։ Պիեսի հիմքում արձակագիր և հրապարակախոս Գրիգոր Ջանիկյանի «Հայերի դատը» Փարիզում գիրքն է։ 1981-ին Փարիզյան դատարանում 400 երիտասարդների դատավարությամբ հաստացի նկարագրությամբ։ Իր ստեղծագործությունների մեծ մասում Պերձեթունցյանն անդրադարձել է ցեղասպանության ողբերգությանը, իսկ այս ստեղծագործությամբ փորձել է ամփոփել թեման։ Պրեմիերային ներկա էր թատերագիրը, դահլիճում հանդիսատեսի շարքերում նստած էր նաև Վան գործողության հրամանատար Վազգեն Սիսլյանը, որը իր երեք զինակիցների հետ ձեռնարկել է Ֆրանսիայում թուրքական հյուպատոսարանի շենքի զինված գրավումը։ Ամեն քալուն այստեղ ոնց որ նորից այդ օրերը ապրեմ, որը չեմ ասեր տխուր է, հուզվում եմ այ, բայց տխուր բանով չէ, տխուր իմաստով չէ, հպարտության խնդիր է։ Միշտ կոմեն վերջապես այդ բանը ուշ հասավ, բայց նորից ուշ չէ, որ սկսեր են մի քիչ հասկանալ մեր պայքարի կոնե իմաստը, որը ոչ թե մինակ մեր համար էր, այլ ինչ որ կամ ուրիշ բանի համար, այլ միայն հայ ազգի համար էր, հայ թաթի համար էր։ Սրանք իսկապես կարելի ասել ոչ միայն թաթերախաղի հերոսներ են, այլ իսկապես մեր ժամանակի հերոս տղաներն են, այնքան համեստ, այնքան պարզ եւ այնքան իրեն ճշմարտությունը ուժով, համառությամբ եւ գիտակցված առաջ տանող մարդիկ են։ Այո, պարոն։ Իմ եղբայրը այժմ Ֆլորի Մերոժի բանտում է։ 21-25 տարեկան Բեյրութի 400 երիտասարդներ Վազգին Սիսլյանը, Հակոբ Ջուլֆայանը, Արամ Բասմաճյանը եւ Գևորգ Գյուզելյանը տարբեր ճանապարհներով Բեյրութից հասել են Փարիզ։ Պայմանավորված ժամին մտել են Փարիզի կենտրոնում գտնվող թուրքական հյուպատոսարան, պատանդ վերցրել մոտ 60 հոգու եւ հայտարարել, որ բռնություն չեն գործադրելու։ Նրանց միակ պահանջը արևմտահայաստանն ազատագրելն էր։ Մենք մեզ կոչել ենք անձնասպանական մարտախում, որովհետև բոլորիս հայտնի էր, թե թուրքերը ինչպես են հսկում իրենց հյուպատոսարանը եւ ինչպես են զինված։ Ձեզ բնական չի թվում, որ արտասահմանում գտնվող դիվանագիտական հաստատությունը ինքնապաշտպանության միջոցներ ունի։ Դուք եք զինված եղել եւ այն ոչ թե ինքնաձիգ, այլ գնդացրային զենքով։ Անձնասպանական մարտախումը զինված եղել է, բայց պատրաստ է եղել զոհաբերելու կյանք։ Մենք զինվորներ ենք, հրամաններ ենք կատարում։ Դրամատիկական թատրոնի դահլիճում առաջին անգամ հնչում են հարցեր, որոնց շուրջ տասնամյակներ շարունակ աշխարհը լռում էր։ Թեման իր մեջ այնպիսի ինֆորմատիվ շարք է պարունակում, որ ցավոք առ այսօր շատերս, հենց մենք հայերս տեղյակ չէինք այդ մարդկանց, ով լինելը, ինչ են արել, ինչպիսի հսկայական պայքար են մղել, որպիսի հարցը ոչ թե միայն ներողություն խնդրելու վերաբերի, այլ կեցվածքը մեր շատ արժանապատիվ հայ մարդու կեցվածքը և պահանջատիրոց կեցվածքը։ 20 դերասան է զբաղված ներկայացման մեջ, գլխավոր դերերում 4 տղաների դերակատարներն են՝ Բաբկեն Չոբանյանը, Գրիգոր Քաչատրյանը, Արտաշես Մխիթարյանը և Նիկոլայ Ավետիսյանը։ Սիսլյանի դերակատար Գրիգոր Քաչատրյանը միանգամից սիրել է իր մարմնավորած կերպարը։ Փորձերի ժամանակ դերը կատարելի շատ է անդրադարձել ընդամենը 25 տարեկան երիտասարդ հայրենասերի արարքին հայրենասիրությանը։ Կար մի պահ, որտեղ առաջի անգամ, որ ինքը նայում էր, ես այդ ժամանակ մեծ լարում զգացի, այնուհետև երբ որ իրան հրավիրեցինք բեմ, ես փորձում եմ չհետ կանգնել բան, ու երբ հասկացա, որ ինքը տենց հայացքով ինձ ա փնտրում, էմոցիաներս պորտկացին։ Դատավարության ընթացքում նամակներ են գրել Շառլ Ազնավուրը, Անրի Վերնոյը, Ֆրանսիայի ազգային հերոս Միսակ Մանուշյանի տիկինը,
Այս փաստերը տեղ են գտել պիեսում եւ ներկայացման մեջ։ Մելինե Մանուշյանի կերպարը մարմնավորում է Գոհար Իգիթյանը։ Դիմելով երիտասարդներին, նա հիշեցնում է, որ երկրորդ համաշխարհային պատերազմում իր ամուսնու նկարը Փարիզում փակցված էր որպես ահաբեկիչ։ Պատերազմից հետո Միսակ Մանուշյանը դարձավ ազգային հերոս, այսպես էլ տղաները կարող են հերոսանալ։ Դրանից հետո դատարանի նախագահն արգելում է ահաբեկիչ բառն օգտագործել դատի ընթացքում։ Այդքան տառապանք անցած կինը չեմ կարծում, որ լաց կլիներ։ Ընդհանրապես այն մարդիկ, որոնք իրենց կյանքում շատ ողբերգություններ են տեսնում, իրենք ամրանում են ավելի ու կանայք հատկապես, դրա համար ես կարծում եմ, որ այս մեկնաբանությունը իմ դերակատարման ճիշտ էր։ Ներկայացման մեջ փորձ է արվել ամփոփ անդրադառնալ բան գործողության մասնակիցների յուրաքանչյուրի հետագա ճակատագրին։ Ֆրանսիայի բանտում երիտասարդները հեռակա ուսանել են Սորբոնի համալսարանում, դրա շնորհիվ նրանց պատժի ժամկետը կիսվել է։ Թուրքիայի կառավարության կողմից նրանք դատապարտված էին մահվան ու կարող էին միայն հայրենիք վերադառնալ։ Վազգեն Սիսլյանը միջև հիմա շարունակում է ազգանապաստ գործունեությունը։ Հակոբը վտարվել է Կանադայից և հիմա ապրում է Հայաստանում։ Խմբի փոխհրամանատար Գևորգ Յուզելյանը հայրենիք վերադառնալուց հետո կազմավորել է մեծ Մուրադ ջոկատը, մասնակցել Արցախյան պատերազմին, իսկ Արամ Բասմաճյանը բանտից ազատվելուց քիչ առաջ ինքնասպան է եղել։ Ֆրանսիայի հայությունը նրան թաղել է Պեր Լաշես գերեզմանոցում Անդրանիկի կողքին։ Փարիզյան դատավճիռ ներկայացումը տեղ կգտնի թատրոնի հիմնական խաղացանկում և խոսում այցեքարտ կդառնա հյուրախաղերի ժամանակ։ Լիանա Չիչակյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Գաֆեսչյան արվեստի կենտրոնի Սասունցի Դավիթ Պարտեզի սրահում բացվել է Սարգիս Համալբաշյանի ցուցահանդեսը հայկական թաղամաս խորագրով։ Այն մաս է կազմում ողջ աշխարհում տեղի ունեցող հայոց ցեղասպանության ոգեկոչմանը նվիրված միջոցառումների։ Ներկայացված են արվեստագետի վերջին տարիներին ստեղծված գեղանկարների ընտրանին, ինչպես նաև գծանկարների շարք, որոնք ի դեպ առաջին անգամ են ցուցադրվում։ Ես ինքս ցեղասպանությունից վերապրածների շարավիղ եմ և այդ պատմությունները իմ կյանքում շատ եմ լսել փոքր հասակից, նույնիսկ այն ժամանակ չէի հասկանում ինչի մասին է խոսքը, ինձ թվում էր, որ այդ պատմությունները պատմում են, թե այդպես էլ պիտի լիներ, ոնց են կոտորածից փախե, ոնց են եկեսկում, ոնց են որպանոցներում ապրե, ոնց են սովածեղը և այլ, այլ։ Հետո տարիներ հետո, երբ որ վերլուծում ես ու սկսում ես հասկանալ ինչումն է բանը, ամեն հայ ինքնավերաբար իր գենի, իր արյան մեջ կրում է այս ամենն ու իր ձևով փոխանցում սերուններին, ասում է Սարգիս Համալբաշյանը։ Փոխանցման իր միջոցն արվեստն է, այն պատկերները, որոնցում ապրում է իր նախնիների, մեծ հայրենիքի մասին հիշողությունը։ Այս կտավները Սարգիս Համալբաշյանը հին լուսանկարներից և արխիվային նյութերից աստված է ստեղծել։ Ցուցահանդես կոչվում է հայկական թաղամաս, որը բնորոշ է շատ արևմտյան Հայաստանի քաղաքներին, որ հայերը թաղամասերով են ապրել, երևույթները, դեպքերը տեղի են ունեցել թաղամասերում, այդ պատմությունները կա նույնիսկ Հակոբ Պարոնյանի մոտ, կա արևմտյան մեր մյուս գրողների մոտ։ Սարգիս Համալբաշյանը ցուցահանդեսը հայկական թաղամաս է խորագրել իր մի կտավի վերնագրով։ Սա էլ Կիրակին է, նույնպես հայկական թաղամաս, բայց ոչ թե մեր պատմական հայրենիքում, այլ Գյումրիում, որտեղ ծնվել է նկարիչը։ Սարգիսին շատ փոքրուց գիտեմ, մենք նկարչական դպրոցից միասին ենք սովորել, և այդ հայկական թաղամաս ասվածը ես էլ այդ թաղամասի մեջ եմ։ Այսինքն դա մի յուրահատուկ մի երևույթ էր Գյումրիում, որ Սարգիսը ինչ-որ միշտ տանում է հիմա, անընդհատ այդ խոսակցություններից այդ թաղամասի հետ կապված։ Դա իտալական թաղամաս էր, մի ուրիշ հետ նեոռեալիստական ֆիլմերից նման մի իտալական թաղամաս կարծես լիներ, որտեղ կենթանի կյանք կար, փողոցում կինո կար, փողոցում թատրոն կար։ Ժամանակի ընթացքում այդ երևույթները փոխվում են, ասենք ես, որ ծնվել եմ Գյումրիում, թաղամաս հասկացողությունը ուրիշ է եղել, հիմա ապրում եմ Երևանում, թաղամաս հասկացողությունը ուրիշ է, շատ անգամ դու ապրում ես այս շենքերում, կողքի հարևանին չես էլ ճանաչում։ Սարգիս Համալբաշյանի հայացքն ընդգրկուն է, կենթանի, նրա արվեստը բիոլոգիա, կենսաբանություն է, այլ ոչ թե ֆիզիկա։
Նա տեսնում է մշակույթը, որ աճում է ոչ միայն վերև, այլև տարածվում է հորիզոնական և մխրճվում հողի մեջ, ասում է արվեստի քննադատ Վարդան Ջալոյանը ցուցահանդեսի արդիվ հրատարակված պատկերագրքում։ Հայկական թաղամասը Գաֆէսճեան արվեստի կենտրոնի այս տարվա երկրորդ ցուցադրությունն է։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ կենտրոնի բոլոր ծրագրերը մինչև տարեվերջ հայ արվեստին ու մշակույթին են նվիրվելու և ներկայացնելու են հայ արվեստագետներին Հայաստանից և Սփյուռքից։ Սարգիս Համալբաշյանը եզակիներից է, ում ստեղծագործությունների տեղ են գտել պարոն Գաֆէսճեանի հավաքածուում։ Այս ցուցադրության շրջանակներում մենք ներկայացրել ենք հավաքածուում ընդգրկված 4 ստեղծագործություններից, գտանք Մեսիային, դիպտիխ, երկտավ, կտավը։ Այս գրաֆիկաներն առաջին անգամ են ցուցադրվում։ Սրանք նկարչի աշխատանքային գծանկարներն են։ Սարգիս Համալբաշյանի հայկական թաղամաս ցուցահանդեսը Գաֆէսճեան արվեստի կենտրոնում կշարունակվի մինչև հունիսի 19-ը։ Լիլիթ Գրիգորյան, Բարդկես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Մեծ Եղեռնին է նվիրված նաև ազգային պատկերասրահում բացված ցուցահանդեսը։ Թեմային այստեղ մի քանի ցուցադրություններով են անդրադարձել՝ վկայություն մեկ ընդհանուր խորագրի ներքո։ Ընտրվել են այն ստեղծագործությունները, որոնք արտացոլում են հայկական ջարդերի թեման, սկսած Համիդյան ջարդերի արձագանքներից մինչև ցեղասպանությունը վերապրած ու մերօրյա արվեստագետների աշխատանքներ։ Ցեղասպանության թեման հայ կերպարվեստում ժամանակագրական և աշխարհագրական մեծ տեղ է զբաղեցնում։ Դրան բազում հայ նկարիչներ են անդրադարձել և իրենց կտավների միջոցով արտահայտվել ոճրագործության դեմ։ Սկսած 1890-ական թվականների Համիդյան ջարդերից մինչև մեր օրեր, նկարիչները շարունակում են բարձրաձայնել այդ մասին։ Դեպքերին առաջինն արձագանքել է Հովանես Այվազովսկին։ Նույն շրջանին են վերաբերում նաև Վարդգես Սուրենյանցի նշանավոր գործերը, ինչպիսիք են ոտնահարված սրբություն, գույսերի սպանդը, կտավները։ 1915 թվականի օրհասին նախորդած ջարդերն իրենց արտացոլումն են գտել նաև Գևորգ Բաշինջախյանի «Արարատը լուսաբացին», Ակիմ Ավանեսովի «Դարից դար» և այլ նկարիչների գործերում։ Մեր առաջ դրված էր նպատակ, եթե ցույց տալ ընդհանրապես ցեղասպանության թեման իր զարգացման բոլոր փուլերով և աշխարհագրությամբ, հնարավորինս ամբողջական, սկսած Համիդյան ջարդերի ժամանակից և նույնիսկ ցեղասպանությունից առաջ ընկած հայ արվեստի ներկայացումից մինչև ընդհուպ մերօրյա ժամանակները, սփյուռքահայ նկարիչներ, Հայաստանի բնակվող նկարիչներ, բոլորը միասին միավորված իրենց խոսքն են ասում ազգային պատկերասրահում, իրենց վկայությունն են ներտալիս ցեղասպանության վերաբերյալ։ Դեկորատիվ կիրառական արվեստի ցուցասրահում ներկայացված են այն նկարիչների վկայությունները, որոնցից շատերը ցեղասպանության ականատեսներն են։ Նաև այդ սերնդին հաջորդած արվեստագետների գեղանկարներ, քանդակներ, գրաֆիկական և դեկորատիվ կիրառական արվեստի գործեր։ Ռաֆի Չեչչեանն այն սփյուռքահայ նկարիչներից է, ում մանկությունն անցել է Վանից Եգիպտոս գաղթած հայ ընտանիքում։ Հայաստանի սահմաններից դուրս անգամ իր աշխատանքներով օտարազգերին պատմում է նախորդ դարում կատարված ոճրագործության մասին։ Երբ իմացա, որ վարպետներու գործի հետ իմ գործը պիտի տրվի, այդ ամենաուրախ բանն էր իմ կյանքի մեջ, այսինքն Եգիցի լույսը անունը, որ ցույց կտա ամեն ինչ, այսինքն այս ամեն սև չարտին պատահածին մեր ժողովրդի և ազգի և գրոնի նույնիսկ պատահածին, նույնիսկ նորից լույս կա, հույս կա և ուժ կա։ Պատկերասրահում ներկայացված ցուցադրության շարքը եզրափակվում է Գրիգոր Աղասյանի 4 տասնյակ աշխատանքներով։ Զգալի մասը տրամադրել են նկարչի հարազատները, մեկ աշխատանք Մայրաթորի պահոցից է բերվել, մի քանիսն էլ ազգային պատկերասրահի հավաքածուի նմուշներն են։ Ինքը ստեղծագործել է մոտ 70 տարի և ողջ ընթացքում, հատկապես 70-ականներին և 90-ականներին է արադարձել այս ցեղասպանությունը, և ըստ այդմ ցուցադրությունում կոնկրետ հենց այդ շրջաններն են բուն ներկայացված։ Նու կարելի է համարել ցուցադրություն նաև վավերագրական, սա ոչ միայն գեղարվեստական արժեք ունի, նաև վավերագրական, քանի որ այսօր մեզանում կարելի ասել պատառիկները կորում են արդեն և հիշողության, և մենք կարևոր նշանակություն ունի հենց այդ փաստական, վավերագրական և այլնի վերհանումը։ Այս 3 ցուցադրությունները մինչև օգոստոս բաց կլինեն այցելուների համար։ Դրան զուգահեռ պատկերասրահը նախաձեռնել է նաև թեմատիկ դասախոսությունների շարք, Իմ Կոմիտասը և վերածննդի արգղիկ խորագրերով։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավակյան, Մշակութային ազդագիր։ Հայոց ցեղասպանությանը նվիրված կտավ ունի նաև լեհ նկարիչ Մացեյ Սվիշևսկին։
նրա անհատականության դես նորերս նույնպես բացվեց Հայաստանի ազգային պատկերասրահում։ Հայկական արմատներով լեհ նկարչի սյուրեալիստական հավաքածուն կրում է «Ահա և մարդը» խորագիրը։ Հենց այս ցուցահանդեսն էլ առիթ է դարձել, որ նկարիչն իր հայկական հետքերով առաջին անգամ Հայաստան գա։ Գդանսկ քաղաքում բնակվող Մացես Վիշևսկին վերջերս է պարզել, որ արմատներով հայ է։ Նրա նախնիները 1048 թվականին Հայաստանից գաղթել են Կիևյան Ռուսիա, հետո տեղափոխվել Լեհաստան։ Հայոց ցեղասպանությանը նվիրված այս կտավի վրա հեղինակը 2 տարի է աշխատել։ Առաջին սրահում ներկայացված են տարօրինակ մարդիկ, ովքեր խաչված են։ Դա իմ նախնիների պատմությունների ազդեցության տակ կատարված գործեր են, որոնք վերաբերում են ցեղասպանություններին և իհարկե հայոց ցեղասպանությանը, 20-րդ դարի առաջին ցեղասպանությանը։ Ահա մարդը խորագրով ցուցահանդեսում ներկայացվել է 80 կտավ։ Մացես Վիշևսկու նկարների առանցքը ժամանակակից մարդն է, իրեն բնորոշ հոգևոր խնդիրներով ու փոփոխվող արժեքներով։ Նրա նկարներում նույնիսկ ամենաժամանակակից 2 տարի առաջ նկարված նկարների մեջ ես տեսնում եմ հոգու գեղեցկությունը։ Անընդհատ նայելով մտածում ես, ինչ է լինելու հետո, ինչ է լինելու ինձ հետ։ Նա նկարում է կանանց, կանանց գեղեցկությունը, բայց այդ գեղեցկության մեջ տեսնում ես հոգին, և տեսնելով հոգին, նաև նրա մտքերն ես կարդում։ Հետագայում արդյոք ինչ է լինելու ինձ հետ։ Մացես Վիշևսկին լեհական նկարչության 21-րդ դարի լավագույն ներկայացուցիչներից է։ Հայ-լեհական մշակութային համագործակցության արդյունքում նախորդ տարի 2 երկրների արվեստասերներին են ներկայացվել նաև Հովհաննես Այվազովսկու և Թեոդոր Ակսենտովիչի կտավները։ Պրոֆեսոր Սվիշևսկու ցուցահանդեսը կարևոր է այնքանով, որ առնչվում է 20-րդ դարի ողբերգությանը։ Որոշ կտավներ ինքնին խոսում են հայոց ցեղասպանության և այդ ողբերգության մասին, որ տեղի է ունեցել։ Ահա և մարդը խորագրով ցուցահանդեսը մեկ ամիս կցուցադրվի Հայաստանի ազգային պատկերասրահում։ Նույն ժամանակահատվածում Սոպոտի պետական պատկերասրահում կցուցադրվեն Փարավոն Միրզոյանի աշխատանքները։ Ստելա Գևորքյան, Գևորգ Ավագյան, մշակութային ազդագիր։ Թումո կենտրոնում մեր պահը ժամանակի մեջ խորագրով ցուցահանդես է բացվել։ Ներկայացված է նոր տեխնոլոգիաների և ձեռքի աշխատանքի համադրությամբ ստեղծված 100 գործ։ Նախաձեռնության հեղինակների համոզմամբ կարևոր է աշխարհին ոչ միայն հիշեցնել ցեղասպանության մասին, այլև ցույց տալ, թե 100 տարի անց ինչ կարող է ստեղծել հայը։ Թե ինչ իրողություններ են սպասվում գալի կորերին կներկայացնենք մեկ տեսաշարով։ Ապրիլի 21-ին Փարիզի հեղինակավոր Շատլե համերգասրահում տեղի կունենա հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված 100 տարվա հիշողություն բացառիկ երաժշտական միջոցառումը, որ կազմակերպել է Հայկական բարեգործական ընդհանուր միությունը և իրականացվելու է Ֆրանսիայի և Հայաստանի նախագահների բարձր հովանու ներքո։ Համերգին մասնակցում են աշխարհի տարբեր երկրների լավագույն նվագախմբերում հանդես եկող ծագումով հայ 50 երաժիշտներ, աշխարհահռչակ դիրիժոր Ալեն Ալթինոգլուի ղեկավարությամբ։ Համերգն ուղիղ հեռարձակմամբ դիտելու հնարավորություն կունենանք Երևանի օպերայի և բալետի թատրոնում ապրիլի 21-ին ժամը 21:30-ին։ Մուտքն ազատ է։ Ապրիլի 20-ից 29-ը Երևանում կանցկացվի գրական տապան միջազգային ամենամյա փառատոնը։ Այս տարի այն «Խոսքը հանուն կյանքի» խորագիրն ունի և նվիրված է մեծ եղեռնի տարելիցին։ Առանցքում հայոց ցեղասպանության թեմայով հրատարակված օտարալեզու ստեղծագործություններն են, որոնց հեղինակներին էլ կհյուրընկալի փառատոնը։ Գրական տապանի այս տարվա պատվավոր հյուրը կլինի ֆրանսիացի հանրաճանաչ գրող Բերնար Վերբերը, որի պատմվածքների հայերեն թարգմանությունը կներկայացվի ընթերցողին։ Փառատոնին հյուրընկալված մտավորականները կմասնակցեն ապրիլի 22-ին և 23-ին Երևանում անցկացվող ընդդեմ ցեղասպանության հանցագործության գլոբալ ֆորումին, որի ընթացքում կազմակերպվող «Ցեղասպանությունը գրականությունում տաղավարում» կներկայացնեն թեմային վերաբերող իրենց գրքերը։ Մտավորականները կանցկացնեն վարպետության դասեր, հայ ուսանողներին կներկայացնեն ժամանակակից գրական աշխարհի միտումներն ու զարգացումները։ Ավանդույթի համաձայն նրանք կմասնակցեն կլոր սեղանների, քննարկումների, մշակութային այլ նախաձեռնությունների։ Այս ձեռնարկով Հայաստանը միանում է հայոց ցեղասպանության տարելիցին նվիրված համաշխարհային գրական ընթերցումներին, որոնք նախաձեռնել են Բեռլինի պոեզիայի փառատոնը և Գերմանիայի Լեպսիուսի տուն հետազոտական կենտրոնը։ Ապրիլի 21-ին Հայաստանի ազգային պատկերասրահում կբացվի «Պատասխան 100 տարի անց անցյալը» ներկայում ցուցահանդեսը։ Նույն օրը կկայանա նաև անցյալը ներկայում բացիկների հավաքածուի շնորհանդեսը։
Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանը, հիմնվելով հայոց ցեղասպանության վերաբերյալ արխիվային վկայությունների վրա, 2014-2015 թվականներին իրականացրեց մրցույթ, որի նպատակն էր հարթակ ստեղծել երիտասարդ քանդակագործների և նկարիչների համար անդրադառնալու այս թեմային։ Այս ցուցահանդեսում ներառված են մրցույթի լավագույն աշխատանքները։ Ապրիլի 21-ին Սարգիս Մուրադյան պատկերասրահում կբացվի Նազիկ Արմենակյանի «Վերապրածներ» վավերագրական լուսանկարչական նախագիծը։ 10 տարվա ընթացքում ստեղծված այս լուսանկարչական պատումը հայոց ցեղասպանությունից ողջ մնացածների մասին է. դիմանկարներ, ինտերիերի պատկերներ, ականատեսների վկայություններ և արխիվային լուսանկարներ։ Նախագիծն ընդգծում է լուսանկարչության կարևորությունը 1915 թվականը ընկալելու և անհատական ինքնության վրա դրա հետքերը ըմբռնելու գործում։ Նազիկ Արմենակյանին հաջողվել է Հայաստանում ապրող 45 վերապրածի լուսանկարել։ Համադրողն արվեստաբան Վիգեն Գալստյանն է։ թվականի ապրիլի 21-ին է ծնվել Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանը։ Նա հայկական ազատագրական շարժման առաջամարտիկներից էր։ Իր իսկ հիմնած զինված խմբով 1990 թվականի սեպտեմբերից ղեկավարել է Գետաշենի ենթաշրջանի ինքնապաշտպանությունը։ Ինչու եք վախենում մահից? Հողի համար ես հենց հիմա պատրաստ եմ մեռնել։ Հողի, ազգի համար, ասում էր հերոսը։ Թաթուլ Կրպեյանն ընկել է 1991 թվականի ապրիլի 30-ին, իր մահով յուրատեսակ նախօրինակ դառնալով հետագա տարիներին հաղթանակներ կերտած հայ մարտիկների համար։ 1899 թվականի ապրիլի 22-ին է ծնվել ավանի ռուս գրող, թարգմանիչ և գրականագետ Վլադիմիր Նաբոկովը։ Նրան համաշխարհային հռչակ է բերել աղմկահարույց Լոլիտա Վեպը։ Գրքի հիման վրա նաև ֆիլմ է նկարահանվել։ Մեծ գաղափարները դատարկ բաներ են, Կորնեյլի համալսարանի իր ուսանողներին սովորեցնում էր Նաբոկովը։ Ոչ և կառուցվածք, սրանք են գրքի էությունը։ Ընթերցողը պետք է նկատի մանուկներն ու հրճվի դրանցով։ Ինքը Նաբոկովը ստեղծագործում էր հենց այս մոտեցմամբ, գիրքը դիտելով որպես զարմանահրաշ էսթետիկական գյուտերի մի շղթա։ 1564 թվականի ապրիլի 23-ին է ծնվել համաշխարհային գրականության խոշորագույն ներկայացուցիչներից մեկը՝ անգլիացի դրամատուրգ Ուիլյամ Շեքսպիրը։ Շեքսպիրի ստեղծագործության նյութ են դարձել ինչպես անգլիական բանահյուսությունը, այնպես էլ իր ժամանակի իրադարձությունները՝ Համլետ, Օթելո, Լիր արքա, Մակբեթ։ Շեքսպիրյան հերոսները բացառիկ անհատականություններ են՝ տարողունակ և ընդհանրացնող մտածողությամբ, խորը և զորեղ զգացումներով, անձնասիրական և մարդասիրական մղումների վայրի վերումներով։ 1879 թվականի ապրիլի 26-ին է ծնվել հայ գեղանկարչության և գրաֆիկայի անվանի վարպետներից Վահրամ Գայֆեճյանը։ Նա ստեղծագործաբար յուրացրել է 20-րդ դարասկզբի ռուսական և արևմտաեվրոպական առաջադեմ արվեստի սկզբունքները։ Վրցնել է նատյուրմորտներ, բնանկարներ, դիմանկարներ, ինչպես նաև տեսարաններ զբոսայգիներից, սրճարաններից, դիմակահանդես պարահանդեսներից։ Գայֆեճյանի արվեստը զգալի ազդեցություն է թողել ազգային կերպարվեստի զարգացման վրա։ Վառեք լույսը ձեր գիտակցության մութ սենյակում։ Ինչը որ առաջ կգա վառ սպիտակով, այն էլ կլինի նախնականը, սերունդների փորձով հաստատված, ասում էր նկարիչ դիզայներ Կամո Նիգարյանը։ Ապրիլի 22-ին արվեստագետի ծննդյան օրը Եղիշե Չարենցի տուն թանգարանում նրան նվիրված ցուցահանդես և հուշ երեկո տեղի կունենա՝ թանգարանային ինստալացիաներ խորագրով։ Իսկ այսօրվա համար այսքանն էինք պատրաստել։ Ցտեսություն։